վերջին տարիներին միշտ ինչ որ տերմիններ կամ նշանակություններ կան, որոնք դեֆորմացված ընկալում ունեն, հա, հասարակության մոտ։ Նախ, այս իշխանությունների շնորհիվ հանրությունը սկսեց ակտիվորեն քննարկել, մարդիկ անգամ խոհանոցներում դելիմիտացիա, դեմարկացիա, որ ընդհանրապես պիտի չքննարկեն, հա, դա իշխանության անելիքն էր։ Մյուս կողմից մարդիկ հիմա դելիմիտացիա եւ դեմարկացիա ընկալում են այսպես. Ադրբեջանը ուզում է, մենք տալիս ենք։ Ադրբեջանը ուզում է, մենք տալիս ենք։ Տավուշի մարզում այդպիսի դելիմիտացիա, դեմարկացիա եղավ, Շակերտներում են վերցրել այդ եւ հիմա ասում են էլի պիտի Տավուշի մարզում լինի, չնայած իշխանությունների պնդումներին, որ այ մենք տալիս ենք, հետո իրենք կտանեն, ինչ որ մեզ է պատկանում, ըստ սովետական քարտեզների, դա տեղի չունեցավ։ Հիմա պարզվում է, որ էլի մենք պիտի տանք։ Եւ ժողովուրդը չի սխալվում, այդ երբ այդ տերմինը իշխանությունների շնորհիվ նման կերպ է ընկալում։ Դուք ինչպես եք այս հարցի լուծումը տեսնում, հա, հաշվի առնելով այն, որ այնուամենայնիվ, անկախ հանգամանքից ովքեր են մեղավոր, ով ինչ արեց, ով ինչ չարեց, մենք պատերազմում պարտվել ենք եւ Ադրբեջանի դիրքերը ավելի ամուր են եւ Ադրբեջանը այս հարցերը առաջ է բերել։ Ենթադրենք իշխանություն է փոխվում, բայց Ադրբեջանը իր պահանջները շարունակում է պահպանել, որ ես այսպես եմ պատկերացնում դե։ Եթե իշխանությունը փոխվի եւ շարունակի նույն քաղաքականությունը, նույն արդյունքն է։ Մենք մինչև այսօր ինչ պետք է անել, որ նույնը այս պահ ինչ խոսում ենք, մենք պետք է մեր կշիռը մեծացնենք։ Եթե քո կշիռը չմեծանա, նույնն է լինելու։ Իսկ կշիռը մեծացնելը, ես ուղղակի տարբերակները ասացի որն է։ Առաջինը ներսում արդյունավետ կառավարում, տնտեսական զարգացում, բանակի վերականգնում։ Ես ընտրությունների ժամանակ ասում էի, որ 3-ից 5 տարի է պետք բանակը վերականգնել։ Հիմա 4 տարի անցել է։ Ինչ արել, ոչինչ։ Հենց դու քեզանից մի բան ես ներկայացնում եւ դու նաեւ գործընկեր ես ունենում, որը քեզ վստահում է եւ որը կշիռ է ավելացնում ընդհանրապես քեզ այս տարածաշրջանում, քո խոսքը ավելի ծանր է։ Դու ի վիճակի ես լինում քո շահերը ավելի հետևողական հետապնդել։ Հիմա դա չկա։ Հիմա աշխարհաքաղաքական որբի կարգավիճակով այս իշխանությունը փորձում է ինչ-որ հարցեր լուծել։ Հիմա որբերը ոնց պիտի հարցը լուծեն։ Լավ, մենք պարզ կյանք վերցնենք։ Դու շրջապատ ունես ձեր փողոցում, կոպիտ ասած, մենք ընդհանրապես չունի ոչ մեկի հետ ոչ ընկերություն անում, ոչ բարեկամություն անում, ոչ բան անում։ Որ նեղն է անգամ, կողքին մարդ չկա։ Հիմա մոտավորապես նույն բանը, նույն վիճակը դու բեր միջպետական հարաբերություններ։ Այդ ՆԱՏՕ-ն ինչի համար են ստեղծվել, այդքան պետություններ ինչի համար են եկել, իրար ինչի համար են աջակցում։ Ուրեմն ինչ որ շահեր ունեն, չէ, հաշվարկում են, կամ նույն ՀԱՊԿ-ը ինչի համար է ստեղծվել։ Կենտրոնական Ասիայի երկրները ինչի համար մտել ՀԱՊԿ-ի մեջ ժամանակ։ Որովհետև Աֆղանիստանից վտանգը իսկապես մեծ էր այն ժամանակ։ Սահմանային միջադեպերը շատ էին։ Եվ իրենք փորձել են չեզոքացնել ՀԱՊԿ-ի անդամ լինելով։ Հիմա այդպես է աշխատում, հասկանում եք, միջազգային հարաբերությունները։ Հիմա մենք ուզում ենք իսկապես այդ որբի աշխարհաքաղաքական կարգավիճակով խնդրելով ինչ որ հարցեր լուծել։ Չի լուծում։ Միշտ նման կարգի կարգավիճակում քո հաշվին է հարցերը լուծվելու։ Դու մենյուի մեջ ես, դու սեղանի շուրջ չես։ Այսօր Հայաստանը մենյուի մեջ է։